Ուրախ եմ լինելու ձեզ հետ միասին Տիրոջ տան մեջ, ուրախ եմ ձեզ հետ միասին Աստու խոսքին նայեմ եւ Աստու խոսքով փորձեմ կյանքս կառուցեմ։ Փնտրում եմ Տիրոջ երեսը, Տեր Աստված, ինչ է սոր քարոզեմ, ինչա պետք, ես չգիտեմ, որովհետեւ դու ես սրտագետը, դու ես գթառատ Աստվածը եւ կարծում եմ Սուրբ Գրքի հատվածներից մեկը վերաբերվող Տիրոջ վերաբերմունքին, հատկապես փրկությանը, հատկապես մարդկանց ապաշխարությանը եւ ուրախությանը։ Եվ միանգամից սիրտս եկա, որ մի բան, որ մենք շատ հաճախ կորցնում ենք մեր կյանքի մեջ, դա մեր թե փրկության ուրախությունը, թե Տիրոջ մեջի ուրախությունը եւ թե Տիրոջ տան ուրախությունը։ Եվ պատգամը, որ այսօր ուզում եմ կիսվեմ ձեզ հետ, վերցրել եմ 21 Սաղմոսից եւ ուզում եմ կիսեմ քեզ հետ, վերականգնիր կորցրած ուրախությունդ, վերականգնիր, թույլ տուր Աստված վերականգնի քո ներսը։ Բաներ կա հավատքի կյանքի ընթացքում, մենք շարունակում ենք մեխանիկորեն, առանց իմաստը, առանց խորությունը տեսնելու։ Ես չեմ հավատում, որ ձեզ պետք է ըղնի։ Ես հավատում եմ ամեն Աստծո տված օրվա մեջ մենք պետք է գնահատենք Աստծո շնորհքը, Աստծո սերը, Աստծո մեծությունը, Աստծո քաղցրությունը եւ ամենակարևորը Աստծո բերած փրկությունը։ Իմ մոտ նշել եմ 4-ը հիմնական լուրջ պատճառ, որը ամեն մեկիս պատճառը գոհանալու եւ Աստծուց շնորհակալություն բարձրացնելու ուրախությամբ եւ ցնծությամբ։ Եվ ուզում եմ սկսեմ պատգամը Սաղմոս 21-ից, որտեղ Դավիթ ասում է. «Ով Տեր քո զորությունով թակավորը ուրախ պետքա լինի եւ քո փրկությունով որքան շատ պետքա ցնծա»։ Ես հավատում եմ, սա առիթը ամեն մեկից մեր նստած հիմա Աստծո տան մեջ ժամանակ մտածենք ու փորձենք հասկանանք, ես գնահատել եմ Աստծո փրկությունը, ես հասկանում եմ Աստծո զորությունը, որ պատրաստ է գործել իմ կյանքիս մեջ, ես հասկանում եմ դրա մեծությունը, ես հասկանում եմ արդյոք, որ Աստված ունեմ, որի համար կներես, ուժս չհերիքեց, հասկացողություն չկա, Աստված ունեմ, որ գահին նստած ուզում ա լսի խնդրանք եւ ասում ա լսի չունես, որովհետեւ չես խնդրե, չունես, որովհետեւ դու ինչ չես դիմել, դիմի ուտես։ Եվ ես ուզում եմ քեզ կոչ անեմ, քուրս ու եղբայրս, վերականգնի քո ներսը, աղոթքի եւ Աստուն մեծարելու ու առավել եւս Տիրոջ փրկությունը գնահատելու կարեւորությունը։ Մենք Աստծո զավակներ ենք եւ մեզ համար մեծ ուրախություն ա եւ ցնծություն պահել մեր կյանքի մեջ Տիրոջ փրկությունը։ Ես հիմա հավատում եմ, որ փրկված եմ եւ վաղվա վրա էլ հույս ունեմ, որ երբ որ Տերը գա, ես միանալու եմ փրկվածների բազմությունը, որովհետեւ գիտեմ նրա խաչի վրայի կատարածը բավական է, որպեսզի ինձ ազատ անի ու ինձ ապահովի Աստծո ներկայությունը եւ հավիտենական կյանք իր ներկայության մեջ։ Վերականգնի ուրախությունդ, վերականգնի։ Մի հատ հարց տուր քեզ, ես ուրախ եմ, դես ինչքան ցավալի է, որ հավատացյալին տեսնում ես մտահոգված, ծանրաբեռնված, ժպիտը դա մի հատ բացառիկ երևույթ է, ուզում ես հասկանաս, հիմա սա պետք է ըղնի հավատացյալի կյանքը, թե սրա փոխարեն կա իրապես լուրջ հիմնական պատճառներ, որ դու ամեն օր պիտի կարողանաս ուրախ ըղնել եւ քո ուրախությունը չթույլ տաս, որ սատանան գողանա, չթույլ տաս, որովհետեւ նա գող է, նա եկել է, որ գողանա, սպանի ու դեն գցի։ Մեր Տերը եկա, որպեսզի մենք կյանք ունենանք եւ ել ավելի ունենանք։ Հիսուս ուզում է, ես հավատում եմ, որ նա ուզում է մեր սիրտը պահի ուրախության մեջ, մեր սիրտը պահի ցնծության մեջ։ Նա ուզում է, որ ես ու դու կարողանանք նայել ամեն խնդրի ու ասենք, իմ Տերը զորավոր է, որ ես կհաղթահարեմ, իմ Տերը մեծ է, որ ես անցնելու եմ, իմ Տերը հզոր է, որ ես Աստծո փառքը պիտի տեսնեմ այս կամ այն մյուս հարցերի մեջ։ Սրան համար հավատում եմ, կար եկեղեցու պատմության մեջ էջեր, որտեղ որ պատմաբաններն ասում են, սրան կոչում էին Աստծո ուրախության, Աստծո խնդի ալիք։ Մարդիկ գալիս էին եկեղեցի մեջ ծառայության ժամանակ, մեկ էլ անբացատրելիորեն սկսում էին խնդությունը ու այդ խնդությունը վերջուն էր։ Ինչ շատ սրտիս հարազատ Աստծո մարդկանցից Ռիկ Ջոյների վերլուծումը, որ ասում է հետևյալը. «Ինչի պետք է Աստծո ժողովուրդը այդքան կորցրած լինեն իրանց ուրախությունը, իրանց փրկությունը, իրանց հավիտենությամբ շարժվելը Քրիստոսի բերած խոստումների առատությունը եւ լիությունը, որ Աստված գերբնական իրանց ուրախացնի»։ Հարց տվեք. Ինչի՞։ Ինչի՞ մենք պետք է թույլ տանք արտաքին երևույթներին, որ մեր վրա ճնշեն, մեր վրա ծանրանան ու բարթանան, որ իրավիճակները դառնա անլուծելի, որ Աստված գերբնական գամիչամտության։ Մինչդեռ դրա փոխարեն
Սաղմոսերքուն հետևյալն ասում. Դու նրա սրտի փափագը իրեն տվեցիր եւ նրա շրթունքների խնդիրքը իրանից չարքիլեցիր։ Անկեղծ խնդրում եմ դալիճի մեջ ձեր բարձրացնեն նրանք, ովքեր կարան ասեն, սա ճշմարտությունը իմ կյանքի մեջ նաեւ։ Նա իմ շուրթերս բացել է տվել, նա իմ խնդրանքս լսել է եւ ինձ պատասխանել է։ Ես ունեմ հավատարիմ Աստված, որ գահին նստած պատասխան է տվել իմ աղոթներին։ Շնորհակալ եմ քեզանից, Տեր։ Աղոթ լսող ու պատասխանող, ալելույա քեզ։ Վերականգնիր ուրախությունդ, թույլ տուր տիրոջ ներկայության ուրախությունը, թույլ տուր Աստծո փրկության ուրախությունը, թույլ տուր Աստծո ապահովությունը ուղեկցի քեզ։ Ուրախ եղի հենց, որ թշնամիտ տենա ու պատեպատ կպնի։ Պատեպատ կպնի ու չկարենա քեզանից գողանա։ Ուրախացի հենց, որ սատանան դեպրեսիայի մեջ ընկնի ամեն օր, ամեն օր։ Եվ բարձր ասա, պիտի ուրախանամ, որովհետև իմ փրկիչս հաղթել է քեզ։ Պիտի ուրախանամ, որովհետև իմ փրկիչս փրկությունով ապահովել է ինձ։ Պիտի ուրախանամ, որովհետև հավիտենության ժառանգորդ եմ։ Պիտի ուրախանամ, որովհետև նա ով իմ մեջ իր բարի գործը սկսել է, մինչև վերջել կատարելու, ալելույա։ Հիսուսին կիսատ պրատ գործեր չունի։ Հիսուսի բոլոր գործերը կատարյալ են։ Եվ եթե Աստված կամեցել է, որ իր ուրախությունը քեզ հետ կիսի, ես ու դու պարտական ենք պահենք, որովհետև կրվում ենք մեկի հետ, որի անունը մեծատառով նոր գտականանը ներկայացնում է գող։ Նա գող է, նա գիտի ոնց գողանա, ոնց գողանա, նա հմուտ վարպետ է գողության, աղոթքի կարևորությունը լսող քրիստոնյային եկեղեցու մեջ, որ ասում է, լսի սատանային տեղմիտա, դու չպետք է սատանային իրավունքը չի հասկանում, սատանին ոնց կարաս տեղտաս, ախր դու ես սատանին տեղտալի։ Եվ երազի մեջ ասում է, դուրս ծեծեցին այն ժամանակ, երբ որ ես իմ սենյակում աղոթում էի։ Դուրս բացեմ, տեսնեմ սատանան կանգնած է դրանից։ Իա։ Անորեն մեկտի գնա։ Սո կանգնի, գնի։ Միչե մեկտի գնա, լավ, մի բան ասեմ, էլի։ Մի հատ կետ, քո պատի վրա, մի հատ կետ։ Ավել բան չեմ ուզում, մի հատ կետ։ Այսի մի հատ կետ, սա ինչ պետք է, մի հատ կետ։ Լավ, արի գնա, պատի վրա մի հատ կետ, ըհա։ Գնաց, ասում է, այդ պատի վրա մատիտով, գրիչով ընդգծեց։ Եվ ասում եմ, զարմանալին սկսվեց հետո։ Հաջորդ անգամ էլ չէր թխկացնում, հաջորդ անգամ արդեն իրավունքով դուրը բացում էր։ Երկրորդ անգամ դուրը բացեց իրավունքով, բերեց այդ կետի վրա մեխը մխեց, հաջորդ անգամ էլ իրավունքով եկավ այդ դուրը բացեց եւ փթած անասունի ջանդակը բերեց կախեց այդ մեխից։ Ու ասում եմ, մի քանի րոպե դո ես ստիպած էի թողնեմ իմ աղոթքի սենյակը։ Սա ինձ դաս, որ սատանին երբեք տեղ չտաս։ Մի սանտիմետր, մի միլիմետր անգամ տեղ չտաս։ Կարոզիչներից մեկ ասավ, եթե դու նրան մի միլիմետր տաս, այդ մի միլիմետրը հերիքա, որ քո կյանքը դժոխ սարքի, որովհետև 6000 տարվա մարդկանց կյանքը դժոխ սարքելու փորձառություն ունի։ Մենք կրվում ենք մեկի հետ, ով փորձառու է, ով գիտի ոնց մոտենա, ինչ անի, ոնց գողանա, դրա համար ավետարանը մի հատ բան ա, սատանին տեղ մի տա, դա՞ց է։ Հարևանից ճպտա ուրախ ասա, արի իրար այդ սատանին տեղ չտանք, վերջ, դա մերն ա, մեր վրա այդ պատասխանատվությունը։ Եվ Առավել եւս, թույլ տվեք գնամ ավելի խորը։ Ես ու դու կանչված ենք հավիտենության ժառանգորդ լինելու Քրիստոս Հիսուսով։ Մենք գիտենք, որ նա եկա, որպեսզի փնտրի կորսվածը, որոնց մեջ ես էի, որոնց մեջ դու ես։ Եվ փրկելով մեզ, նա մեզ պատիվ տվեց հիմիկ ապրելով երկրի վրա 100% վստահություն ունենալ, որ մեր անունները գրված են կյանքի գրքի մեջ։ Ինձ համար մեծ պատիվ է, որ ես ծառայում եմ մի Աստծու, ով գիտի ինձ անունով, գիտի բնավորությամբ, գիտի ամեն ինչով, գիտի ամեն ձեղ, գիտի իմ հասցեով, Եվ ուզում եմ հիմա այստեղ Ղուկաս ավետարան 15-րդ գլխի մեջ 3 հատ առակ կա, 3-ն էլ ընդգծում է կորուստի վերականգնման կամ կորուստը հաղթահարած այդ ձեռքբերումով, գտնելով, հասկանալով դա կորած չի։ Մեկը անարակ որդու պատմությունն է։ Տերը ասում է, լսեք, հայրը տեսակ ոնց ուրախ դիմավորեց իր որդուն, աշակերտները զարմացած ուզում են հասկանան, իմաստը որն էր ես առակ, ասավ, եսպես էլ երկնքում մեծ ուրախություն է բոլոր նրանց համար, որ կորսված էին ու գտնվեցին։ Սերի եկեղեցու ուզում եմ ասեմ, արեք ուրախանանք, երբ որ մեղավորները դարձի են գալի։ Եկեք ուրախանանք, երբ որ գալիս են Աստուն եւ միանում են մեզ, ուզում են սովորեն մեզանից, կար ժամանակ անց սկսում են մեր հետ հավասար խոսալ ու փառաբանել, ոչ թե նայենք ասենք, լասնանց նայի, թազա երկաթի հավ ոսկե ձվեր դուրս եկած վերջ հասկացակ, լասնանց նայի։ Երկնքում մեկ մեծ ուրախություն է, երբ որ մեկը փրկվում է։
Ես ու դու արինայինք Հիսուսի աչքերով, ամեն ինչ անենք։ Անցած մի քանի օր առաջ մեր Աբրահամ եղբոր այդ ուղիղ կապի մեջ էի, եւ Աբրահամ ասում էր, նկարագրի ձեր եկեղեցին, նրանք ովքեր որ տեսել են այդ հարցազրույցը, կտեսնեն, ասի Աբրահամ ջան, մեր եկեղեցին Լոս Անջելոսի կյանք եւ լույս, ուզում եմ բարձր ասեմ, դա կյանք տվող, կյանք վերականգնող, փրկող եկեղեցի է։ Մենք ավելի շեշտը դնում ենք մեղավորությունից դարձի բերելու, սատանի ձեռքերից ազատելու, գողանալու եւ Աստծո թագավորությունը արժանի դարձնելու։ Լսում ես? Եվ ինձ համար ասեմ, դա ուրախություն է։ Ղուկաս 19:10 նայեքա, որպեսզի փնտրի փրկի կորսվածը։ Դու իրա հետ ես։ Ամեն։ Դու իրա բանակից ես։ Ուրեմն դու նրա պես պիտի կարևորես մարդու կյանքը, երկրի վրա մարդու կյանքից թանկ բան չկա, ոչ մի բան չի կարող հավասարի մարդու կյանքին, դա գերագույն արժեքն է, դրա համար փրկչի ուրախությունը կորցվածի գտնելը։ Դա մի հատ կին 10 մնաս ունի, հանկարծ մի մնասը կորել է իր տան մեջ, ասում ով չի լույսը վառի եւ ավիլ խփի իր տանը, որպեսզի գտնի, գտնի ինչի է կորել, ու երբ որ գտնի, հականչում է իր բոլոր հարազատներին, ասա լսեք, ես մեի մնասս կորել էր, ես գտա։ Այստեղ ես հավատում եմ, խոսքը գնում է արժեքի մասին, արժեք, որը մենք պետք է կարողանանք բարձր պահենք, տիրոջ տան ուրախությունը, մեր փրկության ցնծությունը եւ Աստծո հետ հաղորդակցվելու օրհնությունը ամեն մեկիս կյանքի մեջ, դա մեծ պատիվ է եւ մեծ ուրախություն։ Հիշի, փրկիչը մեծ ուրախություն ապրել, երբ որ քեզ գտել է, եւ մեծ ուրախություն ապրելով, երբ որ քեզ գտել է, առավել ուրախություն ապրեմ, երբ որ քո հետ կարողանում եմ հաղորդակցվել, քեզ լսածնի իր ձայնը, իր ներկայության մեջ ճանաչողություն տա քեզ։ Եվ հավատում եմ, ամեն մեկի սպարտքն, ամեն մեկի ուշադրությունը պետք է լինի, որ կարողանանք Հիսուսի նման կարևորել մարդու կյանքը, կարևորենք մեր աստվածպաշտության կյանքը։ Ես զարմանալի է, այս կնոջ դրամը կորել էր տան մեջ։ Ես հիշում եմ, երբ որ ես պատգամին պատրաստվում էի, հանկարծ հայտնաբերեցի, որ շատերը կորած են ոչ թե դրսում, շատերը ոչ թե կորած են ինչ որ տարբեր կառույցների մեջ, կորած են եկեղեցու մեջ։ Եկեղեցու մեջ են ու եկեղեցու մեջ չեն։ Եկեղեցու մեջ են, անունով իրանք հավատքի մեջ են, բայց ոչ մի պատկանելություն չունեն, ոչ մի աշակերտություն չունեն, ոչ մի ձևավորված հետևողականություն չունեն ու փափակ, որ Աստված իրանց տեղադրի իր տան մեջ, այնտեղ որտեղի համար իրանց փրկել է։ Մեկ ասեց ես ձև, դու ազատ ես անես ինչ որ կուզես, բայց հաճույք բավականություն կստանաս այն ամենից, ինչ որ քեզ համար որոշված է։ Իմ սրտի սաղոտնա Տեր, պահի մեզ զգայուն քո ձեռքերի մեջ, պահի խնդրում եմ արթուն, պահի ի վիճակի քո կամքը կատարող ամեն օր, կարող ենք ասել ամեն։ Սրա համար բերեք կարևորենք մեր փրկչի նման, բերեք ապրենք այդ փափագով ու ձգտումով, բերեք չդադարենք, չդադարենք ավետարան քարոզելուց, չդադարենք մարդկանց փոխանցելու ավետարանի ճշմարտությունը, օգնելու Աստծո զորությամբ դուրս գալու սատանայի ճիրաններից, որովհետև նա ով մեր մեջ է, ավելի զորեղ է նրանից, որ աշխարհի մեջ է։ Նա ով իմ եւ քո մեջ է, ավելի զորեղ է նրանից, որ աշխարհի մեջ է։ Քարոզիչներից մեկը ձեւ ասավ, նա ով քո մեջ է, ավելի զորեղ է, քան ամբողջ դժողքը իրար հետ վերցրած, որովհետև նա հաղթել է դժողքին։ Հալելույա։ Կարո ձերքի հետ բարձես ասես, շնորհակալ եմ ես մեծ փրկության համար, շնորհակալ եմ քո տան համար, շնորհակալ եմ տանդ մեջ տեղս գտնելու համար, շնորհակալ եմ, որ եկեղեցի գալը ինձ համար հառաչանք չի, բարդություն չի, համոզիչ մի հատ բան չի, այլ ուրախություն, որովհետև ես գիտեմ, ես գալիս եմ քո տուն, որտեղի կենթանի քարն եմ ես, որտեղ կառուցում եմ իմ եղբայր քույրերի հետ միասին։ Հալելույա։ Մաթեոս ավետարանը 6-րդ գլուխի մեջ ցույց է տալիս, դա Տեր Հիսուսի առաջի քարոզաշարքն է Մաթեոս ավետարանի մեջ։ Եվ Մաթեոսը որպես առաջի քարոզաշարքի մեջ տեղադրում է շատ կարևոր մի հատ սկզբունք։ Ամեն բանից առաջ մենք ասում ենք, Տերն էլ ասեց, բայց ամենից առաջ խնդրեք Աստծո արքայությունը։ Եվ ես անկեղծ որ խոստովանեմ, երևի արդեն 28 տարի անդադար ես այս աղոթքը ասում եմ իմ կյանքիս մեջ, ոչ թե ասում եմ, գիտեք, թութակի պես կրկնելով, այլ գնահատելով եւ կարեւորելով իմաստը, որ տեղադրել Աստված։ Ես հասկանում եմ, ես ինչ եմ խնդրում, եւ առավել եւս ուզում եմ քեզ էլ փոխանցեմ։ Խնդրել Աստծո թագավորությունը նշանակում է խնդրել Աստծո իշխանությունը քո կյանքի մեջ, որպեսզի միշտ Աստծո ծածկոցի տակ եղնես։ Լսում ես, Աստծո պահած գառին ոչ մեկ չի կարա մոտենա։ Եվ այն դռները, որ Աստված կփակի, ոչ մեկ չի կարա բացի։ Այնտեղ, որտեղ Աստված կբացի, ոչ մեկ չի կարա փակի։ Իմ ու քո համար ինքը փրկության դուռը բաց է։
Խնդրի Աստծո արքայությունը Ռոմեացի 14:17-ի մեջ առաքյալ ասում է, դա ուտելիք խմելիք չի, հապա դա արդարություն է, խաղաղություն է եւ խնդություն է Սուրբ Հոգով։ Քուրս ու եղբայրս, ամեն օր Աստված կարող է քո սիրտդ պահել խաղաղ, ուրախ եւ իր արդարության մեջ ամեն օր։ Ուղղակի արտահայտի քո փափագը, քո աղոթքը, կարևորը Աստծո հետ։ Կարևորի Խնդրել Աստծո արքայությունը նշանակում է խնդրել Աստծո ղեկավարությունը, Աստծո իշխանությունը ամենտեղ։ Առաքյալներին ճանաչում են, որ նրանք եղել են Հիսուսի հետ, մի հատ տարբերվող հետ կար նրանց վրա։ Այսօր քրիստոնյաների մեծամասնությունը ծանրացած, չես իմանում դեպրեսիայի մեջ, ճնշված, ինչի, որովհետև վատ ազդեցության տակ են, սխալ իշխանության տակ են։ Հնարավոր չի եղնել Աստծո իշխանության տակ ու չծնցալ ու չուրախանալ։ Ամենածանր հալածանքներ ապրած մարդ, որ ես երբևիցե կարեցել եմ ծանոթանամ իր կենսագրականին, Հովանես Պնեյանն է։ Կյանքի մեծամասնությունը անց է կացրել ամենանեղ բանտախցիկի մեջ, որտեղ ուզում էր, երբ որ իջներ ծնկի վրա, ծնկները կպնում են դիմացի պատին, երբ որ ուզում էր կանգներ ամբողջ հասակով, գլուխը կպնում էր առաստաղին։ Դիվահար բանտապետն է գալիս էր ասում է, լսի, հրաժարվի Հիսուսից ու դռները կբացենք, դու դուրս կգաս։ Ու ամեն անգամ Հովանես Պնեյան ասում էր, ինձ համար որտեղ իմ փրկչի ներկայությունն է, այդտեղը դառնում է դրախտ։ Հալելույա։ Ես ուզում եմ ասեմ, փառք ու պատի մեր փրկչին, որ պատրաստ է գալ մարդու կյանքի մեջ ամենածանր, ամենաաներևակայելի վիճակներում օգնելու եւ իր ներկայության ուրախությունը մարդուն օգնելու վերապրի։ Պահի իր սրտի մեջ։ Դրա համար խնդրում եմ, վերականգնի քուրս ու եղբայրս քո Աստծո թակավորության մեջ ապրել ամեն օր։ Հրաժարվի ինքնագլուխ ինքնուրույն կյանքից, հրաժարվի, որ դու պետքա ինքդ դասավորես քո կյանքը, հրաժարվի, որ դու պետքա ինքդ, դու պետքա հորինես, ստեղծես, վստահի իրան։ Լսում ես, վստահի իրան։ Նա գիտի ապահովել իրեններին, նա գիտի փրկել իրեններին, նա գիտի օրհնել իրեններին, նա գիտի։ Եվ եթե դու Աստծո թակավորության մեջ ես, դու ուրախ ես, դու խաղաղ ես։ Ոնց որ մեկն ասավ, երբ որ Հիսուսը իմ սրտինա, այդտեղը դրախտ է։ Եվ ամեն բան իր իշխանության, իր փառքի, իր ապահովության ներքո է։ Ապրենք բերեք Աստծո իշխանության մեջ, շարժվենք Աստծո թակավորության մեջ, եւ հավատում եմ, Տիրոջ ուրախությունը եւ Տիրոջ ներկայության ցնծությունը երբեք չեն թողնի մեզ։ Պողոս Արաքյալը գնում ավելի խորը։ Գնում ավելի խորը, ինչքան հնարավոր է, եւ Գաղատացիների 5-րդ գլխի մեջ մեզ ներկայացնելով հոգու պտուղները, իսկ մենք ենք ասում հոգու պտուղները, հոգնակի, բայց առաքյալը սկսում է հոգու պտուղն է։ Մի հատ քերականական անհասկանալի բան է արտահայտում, եզակի հոգնակիություն։ Ներկայացնում է եզակի, բայց ներկայացնում է հոգնակի 9 տարբեր որակներ, հոգու պտուղն է։ Սեր, խնդություն, խաղաղություն։ Եվ ես հիմա ուզում կանգնեմ ինձ առաջի երեքի վրա։ Սեր, խնդություն, խաղաղություն, որպես հոգու պտուղ, որպես Աստծո թակավորության մեջ Աստծո հետ ապրող, Աստծո ներկայությունը ճաշակած, հոգու աճ ունեցող, վերածնունդ ապրած անձնավորություն։ Գիտես, որ դա քո հոգու պտուղն է։ Գիտես, որ ուրախությունը քո հոգու մեջ է։ Խաղաղությունը քո հոգու մեջ Աստված տեղա։ Դու պետք ունես արտաքին ինչ-որ բաներով պահելու, դու ուղղակի կարիք ունես, ինչպես ասեցի, գնահատես քո փրկությունը, մեծարես Աստծուն իր զորության համար, մնաս Աստծո տան մեջ, խնդրես Աստծո թակավորությունը եւ տեղտաս քո հոգեոր աճի ու զարգացվածության մեջ հոգու պտուղը երևա քո կյանքիդ մեջ ուրախությամբ եւ ցնծությամբ։ Ես հավատում եմ, ոչ թե աշխարհը պետքա քրիստոնյաներին սովորեցնի ոնց ուրախանան, այդ քրիստոնյաները պիտի սովորեցնեն աշխարհին, որն է անարատ ուրախությունը։ Որտեւ այս ուրախության մեջ չարություն չկա։ Այս ուրախության մեջ հնարավոր չի դու որևէս չարություն տեղադրես, սա մաքուր անարատ ուրախություն է, սա ցնծություն է, մի մեծ ուրախություն։ Ես առաջի անգամ, երբ որ ապրեցի այս Աստծո ներկայության խնդությունը կյանքիս մեջ, նա ցնծություն ու ուրախություն էր ինձ համար։ Տեր, կարոտել եմ քեզ, Երանի քեզ տենայի մի հատ գրկեի, ուղղակի գրկեի, ոչ մի բան չէի ասի, ոչ մի հարց չէի տա, Տեր ջան, ուղղակի գրկեի, գլուխս դնեի քո կրսքին։ Մեկը նույն պահին մի անբացատրելի խին սիրտս ու սկսեցի կճկճալ։ Այն աստյան, որ տենասա, որդիս, կարիք չունես, ես քո հետ եմ, ես քո սրտի մեջ եմ։
Wow, սա ամենամեծ ուրախությունն է, որ մենք երբևիցե կարանք ունենանք, հասկանում եք թե չէ, աշխարհի ուրախությունը պայմանական է, աշխարհի ուրախությունը ժամանակավոր է, Աստծո ուրախությունը հավիտենական է, Աստծո ուրախությունը շնորհով է, Քրիստոս Հիսուսի փրկությունով է, Աստծո որդու կատարած խաչի հաղթությունով է, իր արյան միջոցով է, սատանային խորտակելով է, իմ և քո կյանքի մեջ, դրա համար ամուր մնանք, արմատ կապած աճենք, մեծանանք, թույլ չտանք, որ գողը գողանա և մեր կյանքի մեջ էլ որևէ բացասական ազդեցություն թողնի։ Հիսուս է եկա, որ մենք կյանք ունենանք և էլ ավելի։ Այսպիսով ուզում եմ խնդրեմ, քուրս ու եղբայրս, վերականգնիր ուրախությունդ։ Առաջինը Սաղմոս 2-ն աղոթում է 21 Սաղմոսի մեջ, հավատում եմ, դու էլ պետք կարող ես միանալ իրեն և քո աղոթքով, ասես Տեր, ես ուզում եմ ամեն օր Դավթի նման քո զորությունով ուրախանամ։ Եվ ուզում եմ հիմա քեզ խնդրեմ, ես Դավիթ ասում է, ով Տեր, քո զորությունով ես ինչքան շատ պետք է ուրախանամ։ Դու կարաս պատկերացնես մի բան, որ Աստծո զորությունը այնքան մեծ կարողություն ունի, որ ոչ մի բան իրան չի կարա կանգնեցնի երկրի վրա, ամբողջ դժոխքը կանգնի, ոտի չի կարա կանգնեցնի։ Դու գիտես, որ Աստված պատրաստ է այդ զորությունը գործի դնելու քո համար, քո համար, որպեսզի քո կյանքը դասավորի, քո կյանքը օրհնի, քեզ ապահովի։ Դրա համար Դավիթ ասում է, ես քո զորությունով և փրկությունով, երբևիցե Աստուն ասես, ես շնորհակալ եմ իմ փրկության համար, շնորհակալ եմ, ապրում եմ, փրկված եմ, երբ որ կգա ժամանակը, կհեռանամ ես աշխարից, ես գիտեմ, իմ անունս գրված է կյանքի գրքի մեջ, Գառան կատարածը Գողգոթայի խաչին, բավական է, մենք հաջորդ կիրակի պիտի տոնենք, մենք պիտի տոնենք, ու անկեղծ ասած, ես այս օրերին նայեմ եմ, փորձում եմ, հետևեմ օնլայն ծառայություններին, նայեմ տարբեր եկեղեցիներին, ոնց են, ու անկեղծ ասեմ, մի բան հոգուս ոնց որ խոր թեղնի։ Ես չեմ հավատում, որ քրիստոնեությունը պետք է դառնա ավելի կրոնացված, ավելի կրոնական երևույթների մեջ ցույց տալով ինչ-որ ծիսակարգ։ Ես հավատում եմ, քրիստոնեությունը պիտի ցույց տա Քրիստոս Հիսուսի կյանքը մեր մեջ, մեր խավարը լույսավորող, մեզ դժոխքից ազատող և մեր անունները կյանքի գրքի մեջ գրող։ Ես չեմ հավատում, որ մենք պետք է մռայլ գանք, վերջի ընթրիկ, դուրը փակենք, մութ գնանք, մեկ էլ հոգ կիրակի օրը գանք, ասենք, այսօր Հիսուսը հարություն արավ։ Լսեք, դա կատարված փաստապատմության մեջ, եւ մեր ամեն մեկի կյանքի մեջ դա իրականություն է դարձել մեր ապաշխարության օրվանից, ամեն օր Հիսուսը քո սրտի գահին պետք է լինի, ամեն օր դու պիտի ապրես իրա հետ, ամեն օր, ու ես հասկացա ինձ համար, խնդրեմ ուշադիր եղի, ես ինձ համար հասկացա, որ Սուրբ Հոգին թույլ չի տալի մտնեմ այնտեղ, ես հասկանում եմ, որ մենք ավելի այսօր Քրիստոս Հիսուսի կյանքը արտահայտող պետք է լինենք, մենք պիտի ուրախանանք և մեր ուրախության պատճառը դարձնենք երևացող, արտահայտիչ ամեն տեղ, թող ամեն մարդ իմանա, Հիսուսով կամ, Հիսուսով ապրում եմ, Հիսուսով գոյություն ունեմ, նա իմ սրտի թագավորն է, նա իմ կյանքս դասավորողն է, նա իմ բարի հովիվն է, նա իմ քահանապետն է, հոր աչքում բարեխոս ինձ համար, նա ինձ դժոխքից ազատողն է, ինձ լիազորողն է իշխանությամբ, իմ անունս գրել է կյանքի գրքի մեջ, ես ունեմ հավիտենական կյանք հիմա և գիտեմ, երբ որ կգնամ, նույն ձեր պետք է լինեմ իրա հետ, պիտի տեսնեմ այնպես, ինչպես որ կա, իմանալով ես ամեն արդյոք տեղ կա, որևէ կրոնական ծիսակարգի, ասա ինձ, հա, կարծում եմ, որ ոչ, ու ամեն տեղ, հարևան, հարազատ, բարեկան, բոլորին պետք է ասենք, Հիսուսը հաղթել է դժոխքին, Հիսուսը ապահովել է փրկությամբ, Հիսուսը կարա քո կյանքդ փոխի, վստահի իրա, ամեն, խնդրում եմ կանգնենք ոտքի։ Քանի հոգի մեր մեջ, որպես պատգամին արձագան, կարան ասեն, գիտես, դու ինձ համար էր կարոզում, ես կարիք ունեմ, որ իմ մեջ վերականգնվի տիրոջ ուրախությունը, ուզում եմ քեզ խնդրեմ, արի առաջ, եկեք առաջ, որպես արձագան, եկեք առաջ, խնդրում եմ ձեզ, հալելույա, մեր մնացած քուրեր եղբայրներին, ովքեր չեն գալիս առաջ։